ալի կապելանով, այստեղ խորհուրդ ուրիշ է, որ մենք ենք որոշում, ժողովրդավորոշում, որ հիմնարկը ինչպես բացվի, ինչպես փակվի, խորհրդավորի սրա մեջ է, դե չէ ակը գալի կմնալ ես նախագահի նախանապակ չկա։ Անընդհատ կասկածի տակ են դնում, որ ավելի շատ մարդիկ կմիանան ընդդիմության հանրահավաքներին, ինչու են այդ մտքին։ Բնականաբար փորձեն իրենց զանգվածին նաև թիմի ներսում ամուսել, որ այս անհանգստանալու բան չկա, բայց իհարկե շատ անհանգիստ են, որովհետև նաև տեսնում են, թե ինչպես աշխատում քանակը, ու շատանալուց բացի նաև վճռականությունն է շատ մեծ այն մարդկանց, ովքեր դուրս են եկել հայրենիքի համար պայքարի։ Իսկ ինչ խորհուրդ ունեք այն մարդկանց, ովքեր որ ամեն դեպքում դեռ չնայած, որ երկար ժամանակ է այս ցույցերը տեղի են ունենում, դեռ չեն միացել, դեռ որոշում չեն կայացել։ Խնդրում եմ մարդկանց միանալ, մի կողմ դնել անձնական ինչ-որ ամբիցիաները, նախասիրությունները, այստեղ ինչ-որ մեկի համար չեն գալիս, ինչ-որ մի հոգու կամ քաղաքական ինչ-որ ուժի հարց չի իրանց սատարելու, այստեղ սեղանին ադրված մեր հայրենիքի ճակատագիրը, ուղղակի սրա շուրջը պետք համախմբվել ու այդ կողմնակի հարցերը դրանք լուծվող են, բայց հայրենիքի կորուստը չեն կարող լուծել։ Այս ախորհրդես, որ համախմբեն գաղափարի շուրջ, ոչ թե ինչ-որ անձերի կամ քաղաքական ուժերի։ Իսկ զգացողություններ ունեք ամեն անգամ հանրահավաքներից երթերից հետո, որովհետև ինչպես տեսնում ենք ամեն անգամ բազմամարդ են, չնայած որ միշտ ասում են, որ հեսա կհոգնեն, այսօր անձրևը կխանգարի, քիչ կլինեն։ Դե ամեն իրանց հետ ասելուց մենք հակառակն ենք ցույց տալիս, երեկվա անձրևը տեսանք, այս աննախադեպ եղանակը մայիսին, որ կարծես ասում ենք 40 տարի այսպես չի եղել Երևանում, բայց դա մեզ չի խանգարում։ Ամեն անգամ այս ամեն ինչից հետո կոնկրետի մոտ ոգևորությունը հաստատ ավելի է շատանում, ավելի եմ հուսով լցվում, որ